Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Ողջույն, եթերում տարածաշրջանային լուրերի ամփոփ թողարկումն է, ստուդիայում աշխատում է Ժիրայր Ոսկանյանը։ Հանրային ռադիոն և ռազմ.info մասնագիտացված կայքը ներկայացնում են Հայաստանի շուրջ և մերձավոր արևելյան տարածաշրջանում տեղի ունեցած ու սպասվող իրադարձությունները։ Առավել ուշագրավ թեմաները ներկայացնում ենք տարբեր փորձագետների վերլուծությամբ։ Լրահոսը նախ համարոտ։ Ադրբեջանը հայկական կողմին մեղադրել է առաջնագծի իրավիճակը ապակայունացնելու մեջ, հայկական կողմը կտրականապես հերքել է։ Միացյալ Նահանգները նոր պատժամիջոցներ է սահմանում Իրանի նկատմամբ, ինչպես սա կարող է ազդել Իրանի ու նաև Հայաստանի վրա։ Թուրքիան շարունակում է S-400 համակարգերի առևտուրը Ռուսաստանի հետ։ Այժմ այս մասին առավել մանրամասն։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Ադրբեջանը Պակիստանի հետ պայմանագիր է կնքել, որով կգնի 10 միավոր սուպեր մուշակ ուսումնամարտական ինքնաթիռ, մինչև այժմ Պակիստանը այս ինքնաթիռներից մոտ 100 միավոր է վաճառել 8 երկրի, այդ թվում նաև Իրանին, Իրաքին և Սաուդյան Արաբիային։ 2017-ի մայիսին նույն ինքնաթիռներից պատվիրել է նաև Թուրքիան։ Ռուսաստանցի սահմանապահները կրկին փոփոխել են Վրաստանի հետ հարավային Օսիայի սահմանը, սրա արդյունքում հարավոսական հսկողության տակ է մնացել այն տարածքը, որտեղով անցնում է Բաքու Սուբսան նավթամուղը։ Տեղեկությունը հաստատել են Վրաստանի պետանվտանգության ծառայությունում, որտեղ հայտարարել են, որ սա սահմանազատման անօրինական գործընթացի շարունակությունն է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը երկօրյա այցով եղել է Պարսի ծոցի երկրներում, նա մասնավորապես եղել է Սաուդյան Արաբիայում, Կատարում և Քուվեյթում։ Այսի ընթացքում քննարկվել է Կատարի ճգնաժամի լուծմանը, ինչպես նաև տնտեսական համագործակցության ընդլայնմանը վերաբերող հարցեր։ Թուրքիան լավ հարաբերություններ ունի միաժամանակ և Կատարի, և Սաուդյան Արաբիայի հետ և փորձում է միջնորդի դեր ստանձնել Կատարի ճգնաժամի լուծման համար։ Միացյալ Նահանգները դաշնակիցներին կոչ է անում կենտրոնանալ ոչ թե Ասադի, այլ Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման դեմ պայքարի վրա։ Սիրիայում և Իրաքում ԱՄՆ գլխավորած կոալիցիայի խոսնակը նշում է, որ իրենք օգնելու են այն ուժերին, որոնք Իսլամական պետության դեմ են կռվում։ Ամերիկյան կողմը կարծես որոշել է գոնե առժամանակ դադարեցնել Սիրիայի կառավարական ուժերի դեմ գործողությունները։ Այս ԱՄՆ-ը բխում է նաև Ռուսաստանի հետ ձեռք բերված պայմանավորվածությունից։ Փոխարենը ԱՄՆ-ն ուժերը կենտրոնացնում է իսլամիստների դեմ նրանց կենտրոն Ռաքա քաղաքում գրավելու համար։ Լիբանանյան Հզբոլահ շարժումը և Սիրիայի կառավարական բանակը մեկ շաբաթ է ինչ համատեղ գործողություններ են իրականացնում Սիրիա-Լիբանանյան սահմանին։ Գործողության հիմնական նպատակն է մաքրել սահմանային հատվածները ահաբեկչական խմբավորումներից։ Այդ ուժերին արդեն հաջողվել է ազատագրել սահմանային մի շարք հատվածներ, միևնույն ժամանակ Հզբոլահ շարժումը հայտնում է, որ տարածքների ազատագրումից հետո դրանք դրվելու են Լիբանանի զինուժի վերահսկողության ներքո։ Մեկ շաբաթյա մարտերից հետո Լիբանանյան շարժումը համաձայնության է եկել ահաբեկիչների հետ։ Ըստ այդ համաձայնության, ահաբեկչական խմբերը պետք է լքեն սահմանային տարածքները և տեղափոխվեն Սիրիայի հյուսիսարևմտյան Իդլիբ նահանգ։ Իրանի հետախուզության նախարարը հայտարարել է, որ վերջին տարիներին Իրանում 120-ից ավելի ահաբեկչական գործողություն է կանխվել, իսկ այդ գործողությունները ծրագրող անձինք կամ ձերբակալվել կամ սպանվել են։ Խոսքը ենթադրաբար վերջին 2-3 տարիների մասին է, քանի որ նմանատիպ հայտարարություն եղել է նաև նախկինում։ Ստացվում է, որ միջինում ամսական 3-5 ահաբեկչություն է կանխվում Իրանում։ Նախարարի խոսքով տարեց տարի ահաբեկչական խմբերը Իրանում շատանում են։ Հուլիսի 25-ից Պարսից ծոցում ԱՄՆ ռազմածովային ուժերի պարեկային նավը մի քանի անգամ նախազգուշացնող կրակի արձակել Իրենից 140 մետր հեռավորության վրա գտնվող իրանական ռազմանավի ուղությամբ։ Ըստ ամերիկյան կողմի, նախազգուշացնող կրակը արձակվել է այն բանից հետո, երբ Իրանի նավը չի արձագանքել ամերիկյան կողմի ազդանշաններին ու շարունակել է մոտենալ իրենց նավին։ Սակայն միջադեպի համար Իրանը մեղադրում է Միացյալ Նահանգներին։ Ըստ իրանցիների, իրանական նավը միջազգային ջրերում հերթապահություն է իրականացրել, երբ իրենց է մոտեցել ամերիկյան նավը և կրակել նավի ուղությամբ։ Նմանատիպ միջադեպեր ԱՄՆ-ի և Իրանի ռազմածովային ուժերի միջև Պարսից ծոցում հաճախ են լինում։
Թուրքիայի 3 եւ Իսրայելի 4 ընկերություններ 2016 թվականի 100 ամենաեկամտաբեր ռազմաարդյունաբերական ընկերությունների շարքում են։ Ցուցակը կազմել է ամերիկյան մասնագիտացված Defense News Barberakan-ը։ Ցուցակում ընդգրկված բոլոր իսրայելական ընկերությունները համագործակցում են Ադրբեջանի հետ մատակարարում սպառազինություն։ Ադրբեջանը ակտիվորեն սպառազինություն է գնում նաև թուրքական 3 ընկերություններից առնվազն 2-ից։ Հուլիսի 25-ին Թալիբան խմբավորման զինյալները հարձակվել են Աֆղանստանի հարավում անվտանգության ուժերի ռազմաբազայի վրա։ Սպանվել է շուրջ 40 զինծառայող։ Նախորդ օրը հուլիսի 24-ին ևս մեկ ահաբեկչական հարձակում է եղել Աֆղանստանում։ Թալիբ ահաբեկիչը Քաբուլում պայթեցրել է իր մեքենան, ինչի հետևանքով սպանվել է 24 մարդ։ Իսկ հուլիսի 23-ին Սիրիայի Իդլիբ քաղաքում պայթուցիկներով բեռնված մեքենա է պայթել, ինչի հետևանքով սպանվել է 50 մարդ։ Մահացածների թվում են նաև զինյալ խմբավորումների անդամներ։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Շարունակում ենք թողարկումը, այժմ անդրադառնանք տարածաշրջանային զարգացումների վերլուծական հատվածին։ Եվ այսպես, Ադրբեջանի պաշտպանության և արտաքին գործերի նախարարությունները համատեղ հայտարարություն են տարածել հայկական կողմին մեղադրելով բազմաթիվ մտածածին գործողությունների մեջ։ Հայկական կողմից հետևել է հերքումը և զգուշացումը սադրանքների չդիմել։ Թեմային անդրադարձել են Ռազմինֆոյի վերլուծաբաններ Գարի Քարությունյանը և Վլադ Վարդանյանը։ Հուլիսի 26-ին ադրբեջանական կողմն իր տարածած հայտարարության մեջ պնդում էր, թե իբր հայկական կողմը սադրանքների է դիմում հայ-ադրբեջանական սահմանին և շփման գծում։ Ադրբեջանական կողմի պնդմամբ հայկական կողմը ադրբեջանական դիրքերի ու բնակավայրերի ուղղությամբ կիրառում է ծանր սպառազինություն։ Մեզաձրույցում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանեսյանը հերքեց ադրբեջանական կողմի հայտարարությունը և նշեց, որ վերջին օրերին սահմանի երկայնքով իրավիճակը հանգիստ է։ Իրավիճակը հանգիստ է, ավելին, վերջին երկրում հանգիստ վիճակը չնչի, քիչ իրանց կողմից խախտումներ չի շատ եղել։ Սակայն ադրբեջանական կողմի այս հայտարարությունը տարակուսանքի առիթ էր տալիս։ Առաջնագծում հանգիստ իրավիճակի պարագայում սա կարող էր նշանակել, որ Ադրբեջանը որևէ գործողություն է նախապատրաստում։ Այս կապակցությամբ ավելի ուշ հրապարակվեց Հայաստանի պաշտպանության նախարարության հայտարարությունը, որում մասնավորապես նշվում է. Ի տարբերություն Ադրբեջանի նման մշտական գործելաոճի, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը երբեք և որևէ պարագայում նշանառության տակ չեն վերցնում խաղաղ բնակավայրերը և դրանք գնդակոծելու վերաբերյալ պնդումները պարզունակ ապատեղեկատվություն են կամ ադրբեջանական կողմի ապագա սադրանքների համար տեղեկատվական նախապատրաստության փորձ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը նաև զգուշացնում էր, որ որևիցե սադրանքի պարագայում հայկական կողմը դիմելու է պատասխան կոշտ գործողությունների։ Ադրբեջանական կողմի հայտարարության մեջ նաև նշվում էր, որ հայկական կողմը սադրանքների միջոցով փորձում է խափանել բանակցությունների ընթացքը։ Ադրբեջանական կողմի հայտարարությունը մեզ հետ զրույցում մեկնաբանեց նաև Հայաստանի արտգործնախարարի մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության և պաշտպանության նախարարության համատեղ ցնդաբանությունն է միգուցե կապված շոկի հետ։ Նշենք, որ Ադրբեջանում և մասնավորապես Բաքվում այդ օրերին օդի ջերմաստիճանը հասնում էր մինչև 40 աստիճան տաքության։ Գարի Քարությունյան, Վլադ Վարդանյան, Լուրեր Արտերկրից։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Թուրքիայի նախագահը դժգոհում է, որ Միացյալ Նահանգները դեմ է Ռուսաստանից S-400-ներ գնելուն։ Ռուսաստանի հետ S-400-ների թեմայի հետ կապված քայլերը կատարել ենք, ստորագրությունները դրել ենք, հայտարարում է Էրդողանը։ Ինչ են մտածում այս հարցի շուրջ ՆԱՏՕ-ն և Միացյալ Նահանգները, արդյոք S-400-ները Թուրքիային վաճառելու գործարքը արդեն կայացած է և իրական են դրանք Թուրքիայում արտադրելու մասին հայտարարությունները։ Մանրամասները ներկայացնում են Ռազմինֆոյի վերլուծաբաններ Տարոն Հովանիսյանը և Սոնա Սուքիա Սյանը։ Հուլիսի 22-ին ԱՄՆ զինված ուժերի շտաբերի պետերի Միացյալ Կոմիտեի պետ գեներալ Ջոզեֆ Դանֆորդը հայտարարել է, որ եթե Թուրքիան գներ S-400 համակարգեր, դա մտահոգիչ կլիներ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը քննադատել է ամերիկյան գեներալի հայտարարությունը։ Էրդողանը նշում է, որ Միացյալ Նահանգները հրաժարվել է իրենց հակաօդային պաշտպանության համակարգեր տրամադրել, ըստ այդմ դժգոհելու իրավունք էլ ունի։ ՆԱՏՕ, եղբայրս, տարիներ ի վեր ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանը S-300-ներ է օգտագործում։ Ինչու ձայները դուրս չեկավ։ Երբ Թուրքիայինն է լինում, ինչու են անհամաձայն լինում։ Մենք այս պահին Ռուսաստանի Դաշնության հետ այս թեմայի հետ կապված քայլերը կատարել ենք, ստորագրությունները դրվել են, և տա աստված S-400-ները մեր երկրում կտեսնենք և դրանց համատեղ արտադրության գործընթացն էլ իրականացնենք։
Հուլիսի 27-ին Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալըն իր հերթին հայտարարել է, որ ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ 6-ից 7 տարի անարդյունք բանակցում էին հոբ համակարգերի վաճառքի շուրջ։ Քալընը նշում է, որ S-400-ների հարցում ամենակարևոր ձեռքբերումներից մեկը արտադրական տեխնոլոգիաների տեղայնացման ապահովումն է։ Թուրքագետ Լևոն Հովսեփյանը կարծում է, որ Թուրքիայում S-400 համակարգեր արտադրելու մասին հայտարարությունները այս պահին այդքան էլ իրատեսական չեն։ Դեռևս պարզ չի ակնհայտ չի, թե ստորագրություններ դնելով ինչին է վերաբերում, վերջնական համաձայնագիր պայմանագիր ստորագրված է, թե չէ։ Միգուցե ձեռքբերման հարցով որոշակի պայմանավորվածություն արդեն կա, բայց համատեղ արտադրության հետ կապված ես հավանական չեմ համարում, դա երկար ժամանակ կպահանջի, չեմ էլ կարծում, որ դա, այսպես ասենք, հա, կյանքի կկոչվի։ Թուրքիայի նախագահի խոսնակը նաև նշել է, որ S-400-ների գնման շուրջ Ռուսաստանի հետ հիմնական հարցերում արդեն համաձայնության են հասել։ Նա ավելացրել է, որ իրենք չէին կարող առանց պաշտպանության մնալ, այդ իսկ պատճառով պետք է S-400-ներ գնեն։ Թուրքագետ Լևոն Հովսեփյանը նշում է, որ ռուսաստանյան համակարգերի գնումը Թուրքիայի համար այս պահին ավելի շատ քաղաքական նշանակություն ունի։ Ըստ թուրքագետի, սա ավելի շատ դեմարշ է նույն Միացյալ Նահանգների դեմ։ Այդ քանակությունը, որը շրջանառվում է, որ նաև Թուրքական կողմը ձեռքբերի, դա չի կարող ապահովել Թուրքիայի օթային տարածքի հուսալի պաշտպանություն։ Եվ եթե հաշվի ենք առնում Թուրքիայի ինտեգրացվածության աստիճանը եւ հնարավոր այն մատակարարումները, օրինակ, որոնք վերաբերում են F-35-երին եւ պետք է կոստանիշների բազան բազմաֆունկցիոնալ թարմացվի, ապա այստեղ ակնհայտ է, որ խնդիր կա ինտեգրացված դաշտի միասնական հակաօթային պաշտպանության։ Այս առումով Թուրքիայի համար իհարկե խնդիրներ առաջանում են, մյուս կողմից Թուրքիան սա կփորձի որպես ազգային պաշտպանական անկախ համակարգ ձևավորի, այդ որը էլի էական այդպես լուրջ խնդիր չի կարող լուծել։ Թուրքագետն ավելացնում է, որ Միացյալ Նահանգների դիրքորոշումը դժվար թե ազդի S-400-ների գնման վրա։ Ըստ նրա, թեկուզ հենց քաղաքական նշանակությունից ելնելով Թուրքիան կգնի այդ համակարգերը։ Սակայն թուրքագետը կարծում է, որ Թուրքիան հերանակարում հակաօթային պաշտպանության համակարգերի ամբողջական պահանջը բավարարելու համար միևնույն է բանակցելու է եվրոպական եւ ամերիկյան ընկերությունների հետ։ Ավելի վաղ ռուսաստանյան Ռոստեխ պետական կորպորացիայի գլխավոր տնօրենը հայտարարել էր, որ Թուրքիայում S-400-ների արտադրություն սկսելն անիրատեսական է, սակայն նա նշել էր, որ կողմերը շարունակում են բանակցել Թուրքիային նման համակարգեր վաճառելու շուրջ։ Միևնույն ժամանակ Թուրքիան մեծ հեռահարության հոբ համակարգերի արտադրության շուրջ նախնական համաձայնության է հասել եվրոպական Eurosam ընկերության հետ։ Այժմ վաղ է նշել, թե Թուրքիայում որ հոբ համակարգի արտադրությունը կտեղայնացվի, սակայն ռուսաստանյան համակարգերի գնումը ընդամենը ժամանակի խնդիր է։ Տարոն Հովանեսյան, Սոնա Սուքյասյան, Լուրեր Արտերկրից։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Միացյալ Նահանգների կոնգրեսի երկու պալատները շաբաթվա ընթացքում նոր պատժամիջոցներ սահմանեցին Իրանի նկատմամբ։ Վաշինգտոնը Թեհրանին մեղադրում է մի շարք խախտումների համար, որոնք Թեհրանը հերքում է։ Ինչ պատժամիջոցներ են սահմանվում Իրանի նկատմամբ և ինչ ազդեցություն կունենան դրանք, թեմայի շուրջ կզրուցենք իրանագետ Արմեն Իսրայելյանի հետ։ Պարոն Իսրայելյան, Միացյալ Նահանգները միակ երկիրն է, որ շարունակում է պնդել Իրանի նկատմամբ նոր պատժամիջոցների սահմանումը։ Այս հարցում Վաշինգտոնի դիրքորոշումը չեն կիսում նույնիսկ Եվրոպայում նրադաշնակիցները։ Ինչու է ԱՄՆ-ն շարունակում նոր պատժամիջոցներ սահմանել, ինչ մեղադրանքներ է առաջ քաշում։ Շնորհակալություն։ Միացյալ Նահանգների Իրանի նկատմամբ որդեգրած քաղաքականությունը տեղավորվում է նոր վարչակարգի մերձավոր արևելյան քաղաքականության այդ տրամաբանության մեջ, և ակնհայտ է, որ Դոնալդ Թրամփի պաշտոնավարումից սկսած նախկին վարչակարգի Օբամայի պաշտոնավարման շրջանում Իրանի հետ ունեցած փոխգործակցությունը կարծես թե վերանայվեց, և կարծես թե ամեն կերպ նպատակասլաց փորձում է այդ նախկինում ձեռքբերված համաձայնությունները չեղարկել և Իրանի նկատմամբ ճնշումներ գործադրել, քանի որ նկատելի է վերջին շրջանում Իրանի դերակատարության մեծացումը տարածաշրջանում, մասնավորապես մերձավոր արևելյան հիմնախնդիրների վրա։ Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, դրանք նախկինում կիրառված պատժամիջոցները կարծես թե երկարացվում են և նոր ոլորտներ են փորձում ներկայացնել, եթե նախկինում հիմնականում դրանք վերաբերում էին միջուկային ծրագրին, ապա ներկայում դեռևս օրենքի ուժ չի ստացել, բայց բարձրացվում են Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի մերձավոր արևելքում իրականացրած գործողությունների վերաբերյալ, ինչպես նաև հրթիռային համակարգերի։ Սա շատ հետաքրքիր է, և
Քանի որ Իրանի եւ 5 գումարած 1 խմբի միջև ձեռք բերված պայմանավորվածությունների շրջանակներում հրթիռային համակարգերի վերաբերյալ ընդհանրապես որևէ պարտավորություններ Իրանը չունի, հետևաբար կարծես թե Վաշինգտոնը փորձում է Իրանին պարտադրել կատարել գործողություններ, որոնք որ նա միջուկային համաձայնությամբ չի ստանձնել։ Միևնույն ժամանակ իրանական կողմը ամեն ինչ անում է, որպեսզի Իրան Միացյալ Նահանգներ այս հակամարտությունը չկրի, այսպես ասենք, երկկողմ բնույթ և փորձում է Միացյալ Նահանգների հետ իր հարաբերությունները կարգավորել և նրանց հետ հարաբերվել միջուկային համաձայնության շրջանակներում, այսինքն 5 գումարած 1 խմբի ձևաչափի շրջանակներում։ Արդյոք այս դեպքում սրանք չեն խախտում Իրանի և Վեցյակի միջուկային համաձայնությունը ու ինչ են ենթադրում ԱՄՆ պատժամիջոցները։ Իհարկե, ձեր նշած նաև Եվրամիության երկրների, մասնավորապես 5 գումարած 1 խմբում ընդգրկված եվրոպական երկրների հակազդեցությունը դրա մասին է վկայում, ինչը շատ ողջունելի է և հույս է ներշնչում, որ ամեն դեպքում միջուկային այդ համաձայնությունը գոնե մոտ ապագայում վտանգ չի սպառնա, բայց հանուն արդարության պետք է նշել, որ լուրջ էական ազդեցություն չունեցավ կամ դրա գործողությունների կատարման հարցում էական և շոշափելի արդյունքներ Իրանը այնուամենայնիվ չստացավ։ Հիմնական պատժամիջոցները կարելի ասել չէին էլ վերացվել, որ հիմա նոր պատժամիջոցներ են սահմանում, այսինքն հիմնականը վերաբերում էր քաղաքացիական ոլորտին, հումանիտար ոլորտին, այսպես ասենք, ինքնաթիռների եւ այլ խնդիրների հետ կապված եւ ապա նավթի վաճառքից առաջացած ֆինանսների ապասարեցման։ Մեծ հաշվով այն պատժամիջոցները, որոնք որ կային, դրանց մեծ մասը պահպանվել էր, դրանց մի մասն էր ազատականացվել, այդ գործընթացն է տեղի ունեցել։ Միջուկային համաձայնությունից հետո Իրանը կարծես բացվեց աշխարհի համար, մի շարք պայմանավորվածություններ եղան, այդ թվում եւ Հայաստանի հետ։ Իրանի նկատմամբ գործող ու նոր սահմանվող կամ խստացվող պատժամիջոցները կարող են խափանել այս գործընթացը։ Եվրոպայի հետ իրենք հաջող համագործակցություն ունեցան, բայց նաեւ Իրանի տնտեսությունը փոքրինչ տուժեց նաև այդ ազատականությունից, քանի որ Իրանի հիմնական նպատակն էր, որպեսի պատժամիջոցների վերացման արդյունքում կարողանա աշխուժացնել տնտեսությունը, նպաստել արտահանմանը և նավթի գազի արտահանումը իրականացնել, այսինքն իր ներգրավվածությունը ունենալ միջազգային շուկաներում, բայց տեղի ունեցավ հակառակ գործընթացը, կամ ավելի շատ ի օգուտ Եվրամիության դա իրականացվեր, որովհետև այդ ազատականացման պայմաններում Եվրոպան մուտ գործեց իրանական շուկա, որի արդյունքում իրանական ապրանքները մրցունակ չլինելով տնտեսության համար որոշակի խնդիրներ ստեղծեցին, և դա շատ կարևոր խնդիր էր, և նախագահ Հասան Ռուհանի շատ մեծ խնդիրներ ունեցավ նախընտրական քարոշչության ժամանակ, և նրա հակառակորդները հիմնականում թիրախավորում էին այս հարցերը, նկատելով, որ միջուկային համաձայնությունը փաստացի ոչինչ չտվեց Իրանին, ընդհակառակը այն դրանից ավելի շատ օգտվեց Եվրոպան, քան Իրանը ակնկալում էր։ Իսկ ինչ վերաբերում է խնդիրներին, իհարկե, ցավոք սրտի դրանք կունենան բանկային համակարգում որոշակի խնդիրներ կլինեն, և եթե հիմա աստիճանաբար այդ պատժամիջոցների շրջանակը ընդլայնվի, եթե ներկայում մեծ կազմակերպությունների նկատմամբ է պատժամիջոցներ, ապա աստիճանաբար դրա շրջանակը կարող է նեղանալ, ինչպես մինչև պատժամիջոցների շրջանակները հասնելով անհատ քաղաքացիներին, ինչը շատ վատ ազդեցություն կարող է ունենալ։ Առանձին խոսենք նաև Հայաստան-Իրան համագործակցության մասին։ Վերջերս Իրանը վավերացրեց, իսկ Հայաստանը պատրաստվում է վավերացնել Մեղրի նոր դուս դարպասը համատեղ օգտագործելու մասին համաձայնությունը։ Ինչ օգուտ կարող են սրանից ստանալ կողմերը։ Լավ համաձայնագիր է, որը կնպաստի նախ և առաջ երկկողմ առևտրաշրջանառության ծավալների մեծացմանը, և բարեբախտաբար այն համաձայնագրերից է կամ այն պայմանավորվածություններից է, որը վերջին տարիների մենք Իրանի հետ ձեռք բերեցինք, և արդեն ունենք շոշափելի իրական արդյունքներ, իրական գործողություններ։ Դեռևս վերջնական համաձայնեցումից հետո ընդհանուր սահմանը համատեղ օգտագործելու մասին է խոսքը, որը հետագայում մեր երկու երկրները նպատակ ունեն որպես տարանցիկ միջանցք օգտագործելու, և այդ ոլորտում նաև այլ գործընթացներ են տեղի ունեցել, մասնավորապես վիզային ռեժիմի չեղարկումը, տարբեր սահմանային անցակետերում մեքենաների տարանցման հետ կապված հարցերում որոշակի ազատականություններ մտցնելուց հետո
դա ենթադրում է, որ մեր փոխադար շփումները եւ երկկողմ ձևաչափով եւ արդեն տարբեր որպես տարանցիկ դարպաս օգտագործելու հարցում կարծում եմ մենք կարող ենք որոշակի հաջողություններ ունենալ, դա կապված է նաեւ թե ինչպիսի գործընթացներ տեղի կունենան եւ Իրանում եւ տարածաշրջանում, բնականաբար իր ազդեցությունը կունենա այդ երկկողմ համագործակցության վրա։ Իրանը համագործակցում է նաև Ադրբեջանի հետ, մասնավորապես երկաթուղի են կառուցում, այո, եւ նման խնդիրները, որ հիմա առաջացել են Միացյալ Նահանգների հետ այս պատժամիջոցների ֆոնին, արդյոք հնարավոր է այս համագործակցության չեղարկումը կամ սառեցումը կամ ինչպես կանադառնա սրա վրա։ Շնորհակալություն։ Վերջին շրջանում Իրանում ակտիվ քննարկվում է այս հարցը, եւ եթե մենք հետևում ենք իրադարձությունների զարգացման Իրան-Ադրբեջան հարաբերությունների մասին է խոսքը, ապա նկատելի է Հասան Ռոհանուի պաշտոնավարումից հետո առաջին շրջանը նկատի ունեմ, ակտիվացան երկկողմ հարաբերությունները եւ այն տարաձայնությունները, որոնք որ կային, մի կողմ դրվեցին եւ մասնավորապես երկաթգծի ոլորտում ակտիվ համագործակցում էին փոխադարձ շփումներով։ Հետաքրքիր զարգացումներ տեղ ունեցավ վերջին շրջանում, հատկապես Միացյալ Նահանգների այդ պատժամիջոցներով պայմանավորված, ոչ միայն դրանով, բայց արդեն վերջին շրջանում նկատելի է, որ Բաքուն կարծես թե փորձում է տարբեր գործոններով պայմանավորված հետ կանգնելիս, այսպես ասենք, իր որոշումներից, եւ նախկինում խոսում էր ներդրումներ կատարելու իրանական տարածքում, ավելի ակտիվ շփումներ էր, հիմա կարծես թե այդ գործընթացը սառեցված է եւ իրանական կողմից էլ այդ ազդակները կան դրանք շարունակելու։ Կարծում եմ դա պայմանավորված էր Իրանի եւ Միացյալ Նահանգների հարաբերություններով եւ Իսրայել-Ադրբեջան հարաբերությունները, որովհետեւ ակնհայտ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների կողմից որևէ խոչընդոտի չէր հանդիպում Իրանի եւ Ադրբեջանի միջև փոխգործակցություն, եւ կարծես թե նրանք էլ շահագրգռված էին, որ Ադրբեջանի միջոցով կարողանան հետագայում ազդեցություն ունենալ Իրանի վրա, հատկապես Իրանի հյուսիսային շրջանների վրա, եւ հատկապես շատ հետաքրքիր է, որ վերջին օրերին ադրբեջանական մամուլում տեղեկատվություն հրապարակվեց, որ իրանական տարածքում ադրբեջանական ընկերությունները փորձելու են ներդրումներ կատարել, տերմինալներ կառուցելու ոլորտում, եւ Իրանի այն շրջանակները, որոնք իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի մոտ կանգնած տեղեկատվական աղբյուրները, որոնց համար այդ անվտանգության հարցերը շատ զգայուն են եւ առաջնային անվտանգությունը, նրանք խիստ կասկած էին հայտնում, որ կարող է նույնիսկ իսրայելական ընկերությունները ադրբեջանական ընկերությունների միջոցով անուղակիորեն փորձեն իրենց ներկայություն ունենալ հյուսիսային նահանգներ, որտեղ ակնհայտ է Իսրայելը մեծ շահագրգռվածություն է ցուցաբերում Ադրբեջանի հարավային շրջաններում գյուղատնտեսական նշանակության հողեր վարձակալելու եւ այնտեղ իր ակտիվ գործունեությունը ծավալելու համար։ Կարծում եմ հիմնական այս խնդիրը սա է, եւ առաջիկայում եւս Իլհամ Ալիևի Թեհրան կատարելիք կամ ոչ կատարելիք այցից հետո արդեն պարզ կլինի իրենց հարաբերությունների հեռանկարը, թե ինչ ուղղությամբ կզարգանա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Զրուցում էինք իրանագետ Արմեն Իսրայելյանի հետ։ Լուրեր Արտերկրից հանրայինի եթերում։ Ամփոփիչ թողարկման համար առանձնացրել էինք այսքանը՝ տարածաշրջանային իրադարձությունների զարգացմանը, դրանց վերլուծությանը եւ մեկնաբանություններին հետևեք հանրային ռադիոյի եթերում եւ razm.info կայքում։ Շարունակեք մնալ հանրայինի հետ։ Տաղավարում աշխատեց Ժիրայր Ոսկանյանը։ Մինչև հանդիպում։ Լուրեր Արտերկրից հանրայինի եթերում։